Այսօր մի քանի քաղաքացիներ իրականացրել են իրենց խոստացած բողոքի ակցիան ընդդեմ Հատիս Լեռան գագաթին Հիսուսի արձանի տեղադրման։ Ի սկզբանե նրանք հայտարարել էին, որ մեծ ակցիա է լինելու և դեմ են արտահայտվելու այս պահին ընթացող շինաշխատանքներին, մինչդեռ ըստ էության շինաշխատանքներ դեռ սկսված չեն, ինչպես հայտարարել էր Գագիկ Ծառուկյան հիմնադրամը։ Ակցիան տեղի է ունեցել մի քանի քաղաքացու մասնակցությամբ և իրադարձությանն անդրադարձել են սոցցանցի մի շարք օգտատերեր։ Օգտատեր Գուրգեն Սարգսյանը Facebook-յան իրեջում օրինակ գրում է. Այսօր երկու ակտիվիստ, ովքեր կասկածելի գրանտներ են կպցնում դրսից և Հայաստանում ակնհայտ պառակտման գործընթացներ սկսում, գնացել էին Հատիս և փորձում էին մանիպուլացնել այնտեղ տիրող իրավիճակը, թե շինաշխատանքներ են իրականացվում և այլ անիմաստ բարբաջանքներ։ Նախ նշենք, որ Գագիկ Ծառուկյան բարեգործական հիմնադրամը կոնկրետ հայտարարություն էր տարածել, որ շինաշխատանքներ իրականացնելու համար դիմել են պատկան մարմիններին մասնագիտական եզրակացություն ստանալու համար։ Այսինքն առանց այդ եզրակացության ոչինչ չի արվելու։ ԲՀԿ ուսանողական խորհրդի նախագահ Լիաննա Մանուկյանն էլ Facebook-յան իրեջում գրել է. Հատիս Սարի վրա Քրիստոսի արձանը կառուցելուն դեմ բողոքի ակցիա անողներն են Սարի վրայի 4 հոգին էին ու խոտ արածող երկու կովերը։ Մի քանի օր է համացանցը ցնցում եք ձեր կոչերով ու բողոքներով, թե բա արձանը դնելու գաղափարին դեմ են բոլորը, ով դեմ է թող միանա բողոքի ակցիային և այլն և այլն։ Բոլորը ում ի նկատի ունեիք։ Այս 4 հոգին էին խորը պատկերացումներ կազմում քրիստոնեության մասին, թե երկու կովերը։ Կամ քրիստոնեական արժեքներից ու կանոններից միայն այս 4-ն են հասկանում։ Փաստացի համոզվեցիք, որ սորոսական մի քանի աթեիստ սատանիստներով ու տարատեսակ ուղղորդված ֆեյքերով ստեղծված Facebook-յան իրականությունը խիստ տարբերվում է ռեալ իրականությունից։ Գոնե այս հայտարարությունից հետո խելքի եկեք, դադարեցրեք, մի շարունակեք, ամոթ է։ Եվս մեկ օկտատեր ցույցի այսպես կոչված հուշկու ակցիային արձագանքել է այսպես. Անգամ Հատիս Սարի վրա արածող կովերն են զարմացել այս 4 դատարկագլուխների վրա, թե ոնց կարելի է Քրիստոսի արձան ունենալու գաղափարին դեմ լինել։ Այս 4 հիմարները կովերի կարեկցող հայացքները դեպի իրենց ուղված տեսնես գոնե նկատել են։ Facebook-յան օկտատեր Նինա Մարկարյանն էլ գրել է, որ Հիսուսի մոնումենտալ համալիրի կառուցմանը դեմ արտահայտվող ակտիվիստների կոչերին արձագանքել են միայն կովերը։ Ուրեմն մեկ շաբաթ է, ինչ Գարեգին Միսկարյանն ու Աշոտ Խաչատրյանը բնականաբար կասկածելի աղբյուրներից ստացված գումարներով Facebook-ում նախաձեռնել են միջոցառում, իվենթ, որ այսօր գնան Հատիս և իբր թե Սարը պաշտպանեն։ Թե ինչից էին պաշտպանելու և ինչը անհասկանալի էր, ինչևէ մարդիկ վիզ էին դրել։ Այսօր գնում հասնում են Հատիս և օ հրաշք, նրանց կոչին արձագանքել ու հավաքվել էին, բայց կովերը։ Հա, Աշոտ Խաչատրյանը ինքն էր այս լուսանկարը հրապարակել։ Մեծ հաշվով այլ կերպ չէր էլ կարող լինել, որովհետև Հատիսի գագաթին շինաշխատանքներ չեն կատարվում հիմա։ Գագիկ Ծառուկյան բարեգործական հիմնադրամը դիմել է պատկան մարմիններին մասնագիտական եզրակացության համար։ Նոր դրանից հետո պետք է մեկնարկեն շինաշխատանքները։ Այնպես որ արկածախնդիր ակտիվիստների այս մանիպուլյացիան ոչ միայն ոչ ոք չկերավ, այլև իրենք իրենց հերթական անգամ խայտառակեցին և պալի տարեցին, որ իրենց շահագրգռվածությունը բացառապես ինչ-որ մեկի քմահաճույքով էր պայմանավորված։ Ըստ օկտատեր Մարկարյանի տեղի ունեցածը եւս մեկ շատ հստակ ցուցիչ էր, որ Հիսուս Քրիստոսի մոնումենտալ արձան համալիրի կառուցման գաղափարն ինքնին միայն դրական արձագանք է գտել հանրության շրջանում։ Մարդիկ հասկացել են դրա օգտակարությունը եւ չեն տրվում էժան մանիպուլյացիայի։